Հարգելի գործընկերներ, կարևոր նախագիծը եւ մեր առաջարկությունն էլ եմ կարևորում, նաեւ հասկանալով կառավարության մոտեցումը իդեմս պարոն Անանյանի, որը ավելի զգուշավոր է, բայց մեր ասածը հետեւյալն է, որ եթե մարդը չի աշխատում, ասենք տվյալ սննդի օբյեկտը չի աշխատում, այդ հատվածում տոկոսը չվճարի, ասենք արտակարգ իրավիճակներ տեսնում մի ամիս, մի ամսվա տոկոսը չվճարի, մենք չենք ասում ընդհանրապես տոկոս չվճարի, այլ մարդը, որ ներդրում արել հյուրանոց կառուցը եւ այդ հյուրանոցը հիմա չի սպասարկում որևէ մեկին, ոչ իր մեղքը չվճարի, ասենք արտակարգ իրավիճակներ տեսնում մի ամիս, մի ամսվա տոկոսը չվճարի, մենք չենք ասում ընդհանրապես տոկոս չվճարի, այլ մարդը, որ ներդրում արել հյուրանոց կառուցը եւ այդ հյուրանոցը հիմա չի սպասարկում որևէ մեկին, ոչ իր մեղքով, ինչ արի, ինչ տոկոս գոնե չվճարի, սրա մասին է մեր խոսքը, մեր առաջարկը։ Եթե մենք նայենք միջազգային փորձով, force majeure դա միջազգային կատեգորիա է, force majeure-ի ժամանակ ավարտվում են բոլոր պայմանավորվածությունները, հատկապես տնտեսական դաշտում, այլևս պայմանագրային պարտավորությունը դադարում է գոյություն ունենալուց։ Այս իմաստով մենք պետք է նայենք շատ նման այս վիճակը հայտնի Տիտանիկ ֆիլմի նավին։ Հիմա այս նավը որ գնալու է, որ մենք այնպես չի որ ուզում ենք վնասնանք նավը խորտակի, որտեղ մենք էլ ենք մեջը, այսինքն մեր ասած առաջարկների իմաստն է, որ նավը հնարավորինս ուշ խորտակվի։ Մենք այն երաժիշտների մեկը խորտակվելու է։ Հա։ Այս համաշխարհային պանդեմիան շատ բան է խորտակելու։ Հիմա մեր նպատակն ասում ենք աշպահի ձախ պահի մի խփի ժայռին։ Հիմա թե չէ հայտնվել ենք այն Տիտանիկի միջի երաժիշտների դերում, այդ նավը գնա արդեն խորտակում են, նվագում ենք, ի՞նչ նվագել։ Այս պահին, այո, այդ ժամանակ մենք պետք է հստակ մեր գործ անենք, եւ այս իմաստով մեկ-մեկը նա չէ ասենք իշխանությունը, այդ նավը այս պահին իշխանությունն է վարում։ Ու ասես լավ չես վարում, ասպա չէ դուրները չի գալի, իջեք նավից, ուրիշ ենք, դե ջուրը չենք ընդալու խեղտվենք, դա մենք, քանի որ մի նավ է, եկեք այդ նավը շատ զգուշ տանենք, տեսնենք հասցնենք նավահանգստին, թե չենք հասցնի։ Այս առաջարկի իմաստը սա էր, մենք որ ասում ենք, մենք այս առաջարկի հետո բերելու ենք, այսօր չենք պնդում, քանի որ հազիվ համաձայնության եկե, հա հազվադե պարլում, չէ որ իշխանության ընդդիմության հետ լեզու կտի, հազիվ լեզու ենք, թե այս մի օրենք անցկացնում ենք, բայց սպասեք հաջորդ օրենքին, դրանից հետո հաջորդ օրենքին, պատրաստվեք, որ չխորտակվենք, շնորհակալություն։